Տոնական բում ակցիաներ Գորիսում գործող Ծիածան խանութ սրահում։ Մինչև դեկտեմբերի 30-ը գնեք սառնարաններ 50% զեղչ գնով, վճարելով ընդամենը 179,000 դրամ։ 50% զեղչ նաև լվացքի մեքենաների մի շարք տեսականու համար։ Լվացքի մեքենա ընդամենը 99,000 դրամով։ Իսկ 125 սանտիմետր անկյունագծով Smart TV հեռուստացույցը ձեռք բերեք 30% զեղչ գնով, խնայելով 90,000 դրամ։ Շտապեք օգտվել աննախադեպ հնարավորությունից և կանխիկ և ապառիկ գնումների դեպքում գործում են բացառիկ պայմաններ։